Sauve. Heute zaubert dann Wappes. Oblin er im Pocher, er wird Loblin er. Du hangst dich jetzt immer Walodin aus dem Toga. Ach, per Traras nicht, aber Rulla, aber das tanzt nun, jetzt geht es schon, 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 geht es schon. Et kann war Tim Wurin. Galchin Batwo Bagangnek. Այդ ցավը տանեմ, դու քո բերանով ասացիր, որ վատ ես, ես էլ իմ աչքերով տեսնում եմ, որ վատ ես, հիմա ինչ, ես թողնեմ գնամ, բա որ աղբորս մի բան պատա, հետո ես ինձ կներեմ։ Ինձ բան չի լինի, ասա ինչի։ Ինչի, առաս Զավեն, հետարքիր մարդ ես, շփոթության մեջ ես գցում, իհարկե քեզ ոչ մի բան էլ չի լինի, դե ասա ինչի, որովհետև դու ինձնից երկար ես ապրել ու ես դա զգում եմ։ Ես չեմ կորցրել իմ հավատը առաստված ու գիտեմ, որ ինքը ինձ այնքան երկար կյանք կտա, որ ես կգտնեմ իմ աղջկա գլուխն ու տողներին ու պատասխանատվության կենթարկեմ։ Հա ախպեր ջան, դե ոնց պայմանավորվեցինք, դու առանց ինձ ոչ մի բան չես ձեռնարկում, մինչև ես տեսնեմ ինչի ինչոց է, հետո Զավեն ջան, շատ հավանական է, որ աղջիկը իր մահով է մահացել։ Դե հիմա ինչ, ինչ ես ասում, ես հանգիստ լինեմ, որ առանց ինձ ոչ մի բան չես ձեռնարկի։ Կսպասեմ քեզ, եթե ինձ կոնկրետ լուր չտվեցիր, ես իմ իմացած ձևով կանեմ։ Ապրես, այ քեզ բառից իրար հասկանում ենք, այն ոնց որ զույգ աղբերներ ենք, երկուսս էլ քաչալ։ Տեսնես, որ մեկը դա ավելի վատ է, դու թե Բալայան Յուրիկը։